Դեմիրյանը, ճիշտ ասած, բավականին հարցեր առաջեկանի ցուցմունքի հետ կապված, որոնք իր նախաքննական ցուցմունքի հետ ունեն էական հակասություններ, իսկ կոնկրետ թե ինչ հարցեր կտամ, դա կներեք։ Որ մարդեր կոնկրետ հակասություն։ Ինչա։ Որ հակասություն։ Հենց կոնկրետ դեպքերի վերաբերյալ։ Հիմա ուղղակի չեմ ուզենա, որ նախապես ես ինչացնում եմ դրան։ Հնականաբար։ Հիմա ապացույցների հետազոտման ունենք, որը սկսում ենք դժողների հարցակերպությունից։ Իսկ դահլիճում տեսակ ինչ մտնոլորտ էր սիրում, խնդիրը որն էր, որտիքի նման խառնում էր ուժողներին, թե… Գիտեք, սենց ասամ, խնդիրը հետևյալում է, ես կարող եմ կոնկրետ օրինակը բերել նաև իմ Պաշտպանյանի դեպքում, տեղի ունեցած ճանաչման ուժողությանը, որը արձանագրված է իմ կողմից դիտողությունների տեսքով, երբ որ ուժողը մտավ սենյակ, որտեղ որ պետք է իրականացվել ճանաչման գործողությունը, ուղղակի ձեռնարկը վերցրել շարժը հասկանալով կոնկրետ որևիցե մեկին ցույց տալով, մարդասպաններ տղայի սպանեցի և այլը նայլը, դա առաջին խնդիրը։ Ինչպես նախորդ դատական նիստին երևաց, ակնհայտ էր, որ եթե անձրպես էլ ճանաչել է հիշում է, ուղղակի չէ կարող։ Տվյալ դեպքում ես հակվացան, որ ուժողը ուղղակի չգիտեր ում ճանաչել։ Եվ քանի դեռ դահլիճից նրան կոնկրետ ճանաչեցին, թե ով որն նա, նա պանչարեց։ Ես ուղղակի համեմատական բերեցի նաև իմ Պաշտպանյանի հետ տեղի ունեցած ճանաչման գործողությանը։ Նույնիսկ այն դեպքում, երբ որ միջև ճանաչման գործողությունը սկսել, իմ Պաշտպանյանի նկարը տարբեր լրատվամիջոցներով արդեն իսկ հրապարակված էր և ներկայացվում էր որպես կատարողներից մեկը։ Անունը կնշանակեք։ Արարատ Նիկողոսյան։ Նիկողոսյան։ Արարատ։